Չիրալիներես, ձեզ ասում եմ, բարի, բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, բայց ինչպես տեսնում եք, իմ խոհանոցում այսօր հյուր ունեմ, իմ ու ձեր սիրելի Ինգան է պատրաստում, դե այստեղ ունենք կոտրած ձու, կարաք ունենք, մածուն, վանիլ սոդա, ու քանի որ տոներն են մոտենում, մենք հայերս էլ սիրում ենք, չէ, ամեն ավանդական տոն հավուր պատշաճի, այսպես ասած նշել, մատուցել ու ինչ ենք անում, գաթա ենք թխում, ինչպես տեսնում եք, թխումա Ինգան, սովորական մեր մածունով գաթան ենք թխում, կոտրել ենք ձում, ավելացրել է շաքարավազ, այստեղ միկրոալիքային վառարանում դրել ենք կարաքը, բայց ոնց որ լավ չի փափկել, ձյորկելու է, ես մտածում էի խառնելու է, այն էլ ստացվեց ոչ, ձյորկելու է, դրա համար սառն է մնացել, հանել եմ սառցախցիկից, հիմա այսպես լավ հարում ենք, որից հետո վերցրեց կարաքը ու քերիչի խոշոր անցքերով իրան այսպես քերելու ենք, մեր մոտ կշխումամ 200 գրամ կարաք, բնականա պիտի սառը լինի, որ այսենց հատ-հատ քերվի, հիմա մնացածը կանենք կադրից դուրս ու կշարունակենք, ահա, ըստե նայեք, ինչ գեղեցիկ հաճելի ձևով քերեց, հիմա քանի որ պատրաստում ենք մեր տանը, մեր խոհանոցում, աշխատում ենք ձեռքերով, ցանկության դեպքում դուք կարող եք փայտի գթալով իրան լավ տրորել, որից հետո ավելացնում ենք մածուն, այստեղ օգնության հասա ես, մի լիքը բաժակ մածուն սոդայով, բայց քանի որ մեր մոտ մասսան շատ է, ավելացնում ենք ևս մի լավ բաժակ, այսինքն ստացվեց մինչև 800 միլիլիտր մածուն, քանի որ իմ բաժակի տարողությունը մեծ է, հիմա լավ խառնում ենք, մի քիչ էլ վանիլ ենք ավելացնում, սոդայի հետ զուգահեռ ավելացնում ենք նաև փխրեցուցիչ, քանի որ փխրեցուցիչով ստացված գաթան, դե գիտեք, ավելի լավ է ստացվում ու ավելի ճիշտ, մի թեի գթալել փխրեցուցիչ, ու ավելացնում ենք արդեն ալյուրը, իհարկե մաղելով, որպեսզի հարստանա թթված նոր, այստեղ ալյուրի հստակ քանակ չենք նշի, քանի որ կացվի մեծություն, մածունի խտություն, դե գիտեք, ամեն անգամ նույնը ասել, ինձ թվում է կարիք չկա, մենք
մեր տանտիկինները շնորհալի ենք ու արդեն գիտենք ամեն տան տիրուհի կկողնորոշվի, թե ինչքան ալյուր անհրաժեշտ կլինի, ավելացնում ենք ենքան ալյուր, ինչքան տանի, մինչև ստանանք ձեռքերին չկպնող խմոս։ Հիմա սեղանի վրա ալյուր ենք լցնում ու մասսան տեղափոխում սեղանի վրա և հունցելով ստանալու ենք մեզ պահանջվելիք խմորը։ Այստեղ աչքով ընկավ խմորի ձևը, ոնց որ թե հիշեցնի մեծ էկլերի, համաձայն եք իմ հետ, որ առաջի հայացքից այդ ձևի տպավորությունը, հիմա սկսենք հունցել։ Հիմա ստացել ենք այսպիսի փափլիկ լավ խմոր, ինչ անենք, թողենք մի քիչ հանգստանա, որպեսզի մեր գաթան էլ ավելի լավ ստացվի։ Խմորը հանգստանալուց հետո մեր ինգան բաժանելա 5 գնդի ու պատրաստում ենք մեր հայկական անուշահան համով գաթան։ Նախորոք պատրաստել ենք խորիզը, չեմ մանրամասնել, քանի որ էջում պատրաստած ունեմ, հետաքրքրության դեպքում կարող եք նայել և պատրաստել, տեսնում եք ինչ լավ որակով խմորը ստացվել, հիմա լավ բացենք, իմ ամուսնու սիրելի գաթանա, մածունով գաթան, այնպես որ ինձ թվում է իմ ամուսնու նման շատերը տեք սիրում և շատ-շատերը սենք պատրաստում, այսպես, ստացել ենք փափլիկ հավեսին խմոր, խորիզն էսպես, տավ տարածում ենք, սովորականի նման պտտում և կտրված քանում, խմորը շատ-շատ լավ խմոր աստացվել, շատ հաճելի փափլիկ հավեսին խմոր աստացվել։ Ջեռոցն արդեն միացրել ենք, մնումա կտրտենք, ձուկսենք, նախշենք և մեր անուշ համով գաթան թխենք, նախշել ենք ձուկսել, հիմա ուղարկենք ջեռոց, արդեն տաքացելա, ընտնենք հաջորդին, տեսնում եք ընտիր փափլիկ խմորը։ Նայք մեր գաթաներին, ոս մյուսն էլ տլով ենք ավել, մյուս կողմում էլ կտրել ենք այս ձևով։ Վերջ իրելիներս, սրանք մեր գաթաները, որ տխեցին երեք ձևով, կլոր, այս կտրվածքով և եռանկյունիներ,
Դե ինչ, կարծում եմ հավանեցիք, եթե հավանեցիք, լայքեք, կիսվեք ընկերների հետ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութում։